Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի եղբայրներ քույրեր։ Ուզում եմ կարդամ Հովանու հայտնության 2-րդ գլխից 3-րդ համարից համբերություն ունենալով նեղություն կրեցիր, իմ անվանս համար ու չթույլցար, բայց քեզի դեմ բան ունեմ, քո առաջվա սերը ձգեցիր, միտքդ բեր հիմա ուրկե որ ընկար ու ապաշխարել, եւ քո առաջվա գործերդ ըրե, եթե ոչ շուտով պիտի գամ քեզի ու քո աշտանակը իր տեղեն պիտի շարժեմ, եթե չապաշխարես։ Հիսուսը խոսում է մի բանի մասին, որ եկեղեցում առաջվա սերը ոչ թե պակասել է միայն, այլ ձգվել է։ Մարդն է մի կողմ հեռացրել սերը, ձգել է մի կողմ։ Սերը իրեն չի հեռացել, սերը իրեն չի պակասել։ Ասում է դու ձգեցիր առաջվա սերդ։ Եվ մենք հաճախ մտածում ենք, ինչ կարա տեղի ունենա, որ առաջվա սերը պակասի քրիստոնյայի կյանքում։ Ինչ կարա լինի, որ առաջվա սերը պակասի քրիստոնյայի կյանքում։ Դրա մասին Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է Մատթեոսի 24-րդ գլխի մեջ 12 համարում։ 11-ում ասում է. շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն ու շատերը պիտի մոլորեցնեն, անօրենության շատնալու համար, շատերու սերը պիտի պաղի, բայց ով որ մինչև վերջը համբերե, անիկա պիտի ապրի։ Սիրո պակասելու պատճառը անօրենության շատանալն է, եղբայրներ քույրեր։ Անօրենությունը շատանալու պատճառով քրիստոնյայի կյանքում սերը պաղում է։ Եվ Հիսուսը հայտնության գրքի մեջ ասում է եկեղեցուն, քո առաջվա սերը ձգեցիր, երբ որ միացնում ենք Մատթեոս ավետարանին, ասում է անօրենությունը շատանալու պատճառով քո առաջվա սերը ձգեցիր։ Ինչ բան է անօրենությունը, եղբայրներ քույրեր։ Աստված քրիստոնյայի կյանքում դրել է շատ հրաշալի բաներ, որ մարդը ապրի դրանով։ Առաջի Հովանու 3-րդ գլխի առաջի համարում ասում է. տեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց մեզի, որպեսզի մենք Աստծո որդիներ կոչվենք, ու ասոր համար աշխարհ մեզ չի ճանչնար, վասնզի զանիկալ չճանչեցավ։ Աստված ինչպիսի սեր շնորհեց մեզի։ Աստված մեզ սեր շնորհեց, դա միայն չի նշանակում, որ Աստված մեզ սիրեց։ Այո, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց, որպեսզի ով որ հավատա չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Բայց Աստված գիտի, որ մարդու մեջ չկա սեր, եւ Աստված ոչ միայն իր սերը շնորհեց մեզ, այլ մեզ սեր շնորհեց, որ մենք սիրենք իրեն։ Եվ Աստծո որդիներ լինենք, եղբայրներ քույրեր։ Այդ սերը նվեր է քրիստոնյային։ Հիշում եք, երբ որ մենք այստեղ շատերը նորահոգի երբ որ եղել ենք, եղբայրներ քույրեր, երբ որ առաջի անգամ Հիսուսի սերը կպավ քո սրտին, ինչքան սիրով լցվեցիր դու Հիսուսի նկատմամբ։ Հայրը այդ սերը լցրեց քո մեջ, որ դու իրեն սիրես։ Հայրը այդ սերը լցրեց մեր մեջ, որ մենք սիրենք իրեն եւ Աստծո որդիներ լինենք։ Այդ սերը երկնքից իջավ, Աստծո խոսքի հետ մեկտեղ։ Աստծո խոսքի մեջ կյանք կա, սեր կա, Աստվածային ամբողջ բնույթը, պատկերը կա։ Եվ այդ խոսքի հայտնությունով եկավ նրա սերը, նրա բնույթը մեր մեջ։
Եվ հնարավորություն ստեղծվեց մեր մեջ, որ մենք էլ սիրենք Աստծուն։ Ավետարանում գրված է երկու օրենքի մասին։ Առաջինը՝ սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ զորությամբ, քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, եւ սիրիր ընկերդ անձիդ պես։ Ասում է այս երկուսի մեջ է օրենքն ու մարգարեները։ Եղբայրներ, քույրեր, ծառը ունի արմատ, եւ ծառը ունի բուն, ճյուղեր եւ պտուղներ։ Մենք երբեք չենք հասկանա ինչ արմատ կա, ինչ բուն կա։ Արմատները չեն երևում, մենք սա հասկանում ենք պտուղներից։ Սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ մտքով, զորությամբ, սրտով։ Սա բոլորը կարող են ասել, ես սիրում եմ Աստծուն, բայց ինչպես է սա դրսևորվում, սա դրսևորվում է սիրիր ընկերդ անձիդ պեսով։ Ինչքանով ես ընկերս սիրում եմ անձիս պես, այնքանով սիրում եմ իմ Տեր Աստծուն։ Ընկերը ով է, Հիսուսը Սամարացի օրինակում ասում է, որ ընկերը նա է, ով որ քո կարիքը ունի, ընկերը նա է, ով որ իմ կարիքը ունի։ Սիրել Աստծուն նշանակում է անձի պես սիրել ընկերոջը, սիրել նրան, ով իմ կարիքը ունի։ Եղբայրներ, քույրեր, Հիսուսը եկեղեցուն ասում է, անօրենությունը շատնալու պատճառով շատերի քո սերը շատերի սերը պիտի պաղի։ Եվ եկեղեցուն ասում է, քո առաջվա սերը ձգեցիր, այն սերը, որ Հայրը սիրելով մեզ լցրել էր մեր մեջ։ Անօրենությունը շատնալու պատճառով պակասում է եկեղեցում, պակասում է հավատացյալի կյանքում։ Սիրիր ընկերդ, անձիդ պեսը պակասում է։ Մնացած բոլոր օրենքները հետևանք են այս երկու օրենքի։ Աստծուն սիրողը, ընկերոջը սիրողը սուտ վկայություն չի անի, գողություն չի անի, սպանություն չի անի, սրանք հետևանք են այս երկու օրենքների։ Հարուստ պատանին Հիսուսին ասում է, մանկությունից ի վեր ես եմ անում, ես չեմ անում, գողություն չեմ անում, սուտ չեմ խոսում, սպանություն չեմ անում, օրենքները ասում է հերթով, բայց հարուստ պատանին չի ասում սիրիր քո Տեր Աստծուն։ Հավատացյալի կյանքում կարող է լինի այսպիսի ընթացք. չեմ խմում, չեմ ծխում, չեմ բամբասում, չեմ սպանում, գողություն չեմ անում, աշխարհի բաները չեմ անում, բայց արդյոք սիրում եմ իմ Տեր Աստծուն հոգով, սրտով, էությամբ, արդյոք քրիստոնյայի կյանքը ուղղակի ինչ որ բաներ անել ու չանել է։ Քրիստոնյայի կյանքը սիրել Տեր Աստծուն հոգով, սրտով, էությամբ, եւ սա դրսևորվում է սիրել ընկերոջը, սիրել նրան, ով իմ կարիքը ունի, ով քո կարիքը ունի։ Սա է քրիստոնյայի կյանքը, եղբայրներ, քույրեր։ Եվ երբ որ Հիսուս ասեց, ամեն բան վաճառիր, բաժանիր աղքատներին, արի իմ հետևից, տրտմեց ու հեռացավ։ Երբ որ շեշտը դրեց սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ զորությունով ու կարողությունով, հարուստ պատանին չգնաց այդ քայլին, տրտմեց ու հեռացավ։ Այսօր եղբայրներ, քույրեր, հələ թողնենք ամեն բան թողնելը, ամեն բան մոռանալն ու ուրանալը, բայց քրիստոնյայի կյանքում առաջանա մի խնդիր, մի վիրավորվածություն ու նեղվածություն, եւ քրիստոնյան չկարողանա սիրել ու ներել։ Եղբայրներ, քույրեր, քո ընկերը, այն անձնավորությունը, որի մեջ քո նկատմամբ, իմ նկատմամբ կա վիրավորվածություն չներել, նա կարիք ունի, որ դու իրեն սիրես, նա կարիք ունի, որ ես սիրեմ իրեն Աստծո սիրով։ Անօրենությունը շատնալու պատճառով շատերի սերը պիտի պաղի։ Քրիստոնյայի կյանքում, երբ որ սկսում է պակասել Աստծո նկատմամբ սերը, սա դրսևորվում է ընկերոջ, քո կարիքը ունեցողի նկատմամբ սիրո պակասով։ Եթե այսօր ես զգում եմ դիմացինը կարիքը ունի իմ եւ ես կարող եմ իրեն օգնել, բայց ես զգում եմ իմ ներսում չկա դրա նկատմամբ հոժարություն, սա գալիս է Աստծո սիրո պակասից։ Եղբայրներ, քույրեր, եւ այս սիրո պակասի հետևանքով սկսում են վատ արարքները։ Գիտեք, սիրել ընկերոջը անձի պես նշանակում է նրա կարիքը հոգալ,
Սա անելիք է, երբ որ քրիստոնյան այս բարի գործը սկսում է կատարել, երբ որ քրիստոնյայի կյանքում պակասում է Աստծո սերը, պակասում է սիրել ընկերոջը, նա այդ բարի գործերի փոխարեն սկսում է կատարել գողությունը, սպանությունը, շնությունը, բամբասանքը, ուրիշի բանին ցանկանալը, սկսում են կատարվել այդ օրենքի խախտումները։ Հիսուսը ասում է եկեղեցուն, սերը դու ձգեցիր, ինչ որ մեկը չձգես, դու ձգեցիր, ասում է քո առաջվա սերը, հիշիր ու առաջվա գործերը տրե, այսինքն առաջվա հավատքի գործերը արա, առաջվա հավատքով ապրի այն հավատքով, որ Հայրը այդ սերը շնորհեց մեզ ու ասեց, որ Աստծուն սիրելու մեջ է կյանքը, այն որ դու սիրում էիր, այն որ ես սիրում էի, առանց վերապահորեն, նվիրվածությամբ, որ այդ սերը ավելանա։ Եղբայրներ, քույրեր, շարունակության մեջ ասում է, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք եւ տակավին հայտնի չէ թե ինչ պիտի լանք, բայց գիտենք թե որ երբ որ հայտնվի անիկա անորպես պիտի լանք, վասնզի անիկա պիտի տեսնենք ինչպես որ է։ Աստված մարդուն տվել է տեսողություն հոգևոր, որ քրիստոնյան տեսնի, որ իր կյանքը երկնքում է։ Մենք սպասում ենք այն օրվան, երբ որ Քրիստոսը պիտի գա եւ նրա նման պիտի լինենք եւ պիտի տեսնենք նրան ինչպես որ է։ Եղբայրներ, քույրեր, այն մարդու կյանքում այս տեսողությունը պետքա լինի, այս տեսողությունը պիտի առաջնորդի ապրել հավիտենականի համար։ Ամենով որ այս հույսը անոր վրա ունի, ինք զինք կմաքրե ինչպես անիկա մաքուր է։ Այս անտեսանելի տեսողությունը երբ որ կա քրիստոնյայի կյանքում, քրիստոնյան իր ամբողջ կյանքը նվիրում է Հիսուս Քրիստոսին եւ այս երկրավոր կյանքում իր նպատակն է ապրել նրանով, նրանից եւ նրա համար։ Աստծո հետ ապրել, եղբայրներ, քույրեր, շարունակություն մեջ ասում է, ամենով որ մեղք կգործե անիկա անօրենությունալ կգործե եւ բուն մեղքը անօրենությունը։ Բուն մեղքը անօրենությունը, ինչի է սառում քրիստոնյայի կյանքում սերը, բուն մեղքն է մտնում, անօրենությունն է մտնում կյանքի մեջ, մարդը տեղ է տալիս սրան, այս հավատքին, որը բուն անհավատությունն է։ Մարդը սկսում է մտածել ոչ թե ապրել Աստծո համար, ապրել իր էգոիզմի համար, իր ցանկություններով, աշխարհի հասկացողություններով, աշխարհի իմաստությամբ, որը հիմարություն է Աստծո առաջ։ Երբ որ մարդը սկսում է տեղ տալ այս անօրենությանը, սկսում է սերը պաղել, Հիսուսը ասում է, անօրենության շատնալու պատճառով սերը պետք է պաղի։ Սկսում է եղբայրներ, քույրեր, անօրենություն նշանակում է օրենքի բացակայություն, սկսում է պակասել ու բացակայել այն օրենքները, սիրիր քո Տեր Աստծուն, սիրիր ընկերդ։ Սա սկսում է պակասել քրիստոնյայի կյանքում, եղբայրներ, քույրեր, ինչի պատճառով, անօրենության շատնալու պատճառով։ Եղբայրներ, քույրեր, բայց ասում է, եւ գիտենք թե անիկա հայտնվեցավ, որպեսզի մեր մեղքերը վերցնե, բայց իր մեջ մեղք չկա։ Եվ Հիսուս Քրիստոս եկավ, որպեսզի այս հարցը լուծի քրիստոնյայի կյանքում։ Շարունակության մեջ ասում է, ով որ եղբորը չի սիրում, նա անօրենություն է գործում, եղբայրներ, քույրեր։ Մատթեոսի մեջ ասում է, Աստված ձեզ հետ այսպես պիտի վարվի այն 10,000 ու 100 դահեկանի պատմության մեջ, եթե սրտներիդ մեջ չներեք ձեր եղբայրներին։ Չի ասում գնամ հաղորդությունից առաջ ասեմ ներում եմ քեզ կամ կներես։ Տենց չէ, եղբայրներ, քույրեր, սրտի մեջ։ Քրիստոնյայի կյանքում, եթե կա վիրավորվածություն ու նեղվածություն, այս հարցը բերել է պետք Աստծո առաջ։ Ու ասել Տեր, ես կարիք ունեմ, որ դու առաջվա սերը վերականգնես իմ հոգու մեջ, այն սերը, որ շնորհեցիր, ինչպես Աստված շնորհեց առաջի օրը իր սերը մեզի իր խոսքի միջոցով։ Եղբայրներ, քույրեր, լավ հարց առաջանում, ինչպես ազատվել ես վիճակից։ Հասկանալի է, դիագնոզը պարզ է, բա բուժումը ոնց է լինելու սրա։
Շարունակության մեջ ասում է ամեն ով որ անոր մեջ կգենա մեղք չի գործեր, ամեն ով որ մեղք կգործե զանիկա տեսած չէ, ունիկա ճանչացած չէ։ Եղբայրներ, քույրեր, ամեն ով որ անոր մեջ կգենա մեղք չի գործեր, այդ մեղքը, որից ծնվում են մեղքերը, չի գործում, ով որ նրա մեջ է կենում։ Այսինքն, ինչ է նշանակում սրանից ազատվելու միակ պայմանը նրա մեջ կենալն է։ Ես ուզում եմ սա ավելի հիմնավորել ավետարանով։ Հովանու ավետարանի 15-րդ գլխում ասում է. Եթե դուք իմ մեջս կենաք եւ իմ խոսքերս ալ ձեր մեջ կենան, ինչ որ ուզեք պիտի խնդրեք ու պիտի ըլլա ձեզի։ Եթե դուք իմ մեջս կենաք, եւ ասում ասով իմ հայրը փառավորվեցավ, որ դուք շատ պտուղ բերեք, իմ աշակերտներս լինեք։ Նրա մեջ կենալով եւ նա մեր մեջ կենալով է, որ քրիստոնյայի կյանքում լինում է հոգեվոր պտղաբերություն, հավատքի պտղաբերություն։ Ինչ է նշանակում այս խոսքերը, եղբայրներ, քույրեր։ Հովանու ավետարանի առաջի գլխի մեջ ասում է ճշմարիտ լույսը ան է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե, ինք աշխարհի մեջ էր եւ աշխարհ անով եղավ, բայց աշխարհ զանիկա չճանչցավ։ Իրեններուն եկավ, սակայն իրենները զինք չընդունեցին, բայց որոնք որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստծո որդիները լալու, որոնք կհավատան իր անվանը։ Եղբայրներ, քույրեր, Աստված ինչպես է գալիս իրեններին եւ իրենները չեն ընդունում։ Մենք կարող ենք մտածենք, որ Հիսուս եկավ ու հրեաները չընդունեցին իրեն։ Աստծո խոսքը ներկա է այստեղ։ Եկել է իրեններին, ով որ ընդունում է, Հիսուսին է ընդունում։ Ով որ չի ընդունում, Հիսուսին չի ընդունում։ Ընդունել Աստծո խոսքը նշանակում է, եղբայրներ, քույրեր, ընդունել Հիսուս Քրիստոսին։ Իրեններին եկավ, ինչպես է գալիս նա իրեններին։ Ես խնդրում եմ ուշադիր լինենք, ինչպես բնակվել նրա մեջ, որպեսզի անօրենությունը մեր միջից դուրս գա։ Դա Աստծո խոսքի հայտնությամբ պիտի լինի։ Ինչպես լինել նրա մեջ եւ նա մեր մեջ, սկիզբեն էր բանը, սկիզբեն էր խոսքը, բանն Աստված եւ Աստծո խոսքը մեկացվում են այստեղ։ Լինել նրա մեջ նշանակում է լինել նրա խոսքի մեջ, նա լինի մեր մեջ, նշանակում է խոսքը բնակվի մեր մեջ։ Երբ որ այս խոսքը գալիս է իրեններին, գալիս է մեզ, այս խոսքը պետք է ընդունվի մեր կողմից։ Եղբայրներ, քույրեր, մեր կյանքում հարցեր կան, երբ որ մենք լսում ենք այդ խոսքը, կարող է մեզ դուր չի գալիս, սա նշանակում է, որ իրեններին գալով իրենները չընդունեցին։ Հաճախ քրիստոնյայի կյանքում հանդիպում է պրոբլեմի եւ հարցը չի լուծվում։ Պետք է հավատքով լուծվի, հավատքով էլ չի լուծվում, Տեր Աստվածին չի լուծվում, խնդրում եմ օգնի եւ մարդը հայտնվելով այն ելանելի վիճակի մեջ աղոթում է, պատասխանել կարող է չլինի ու նեղանում է Հիսուսից։ Տարիներով չլուծվող խնդիրներ, խռովություններ, պրոբլեմներ, ընտանեկան հարցեր եկեղեցու մեջ, դժվարություն մեկը մյուսի նկատմամբ, աշխատանքի վայրում, կին ամուսին հարաբերությունների մեջ, ինչի չի լուծվում։ Սիրելի քրիստոնյա, Հիսուսը մեզ պարզ ասում է, վեմի վրա շինեիր եւ այդ վեմը կլուծեր այդ հարցերը։ Այսօր եթե դու կանգնած լինեիր վեմի վրա, ես կանգնած լինեի վեմի վրա, այս հարցը որ եկել է, այդ վեմը լավ գիտի ինչպես լուծի այդ պրոբլեմը։ Ինչն է պատճառը, որ պրոբլեմը եկել է ու իմ հավատքը չի հերիքել, որովհետև եղբայրներ, քույրեր, եւ քանդվել է իմ ներքին կյանքը, իմ հոգեվոր կյանքը վնասվել է, որովհետև վեմի վրա չեմ շինել։ Անձրևներ են եկել, ամեն կողմից փոթորիկ է եղել, գետերը տակից են խառնել, ամեն կողմից դժվարություն, ինչի է քանդվել կառույցը, վեմի վրա չի եղել։ Որովհետև ժամանակին, երբ որ նա եկել է իրենների կողմից ընդունելություն չի գտել,
որտեվ այդ քրիստոնյան կլինեմ ես թե դու, երբ որ Աստծո խոսքը եկել է, ես մտածել եմ, հավանում եմ թե ոչ այս խոսքը։ Բա որ հանկարծ ես սիրեմ ու ներեմ գլխիս նստեն, առիթավորվեն եւ մարդը սկսում աշխարհի հասկացողությամբ լուծել հարցերը, լուծել ու կառուցել ավազի վրա։ Դրա համար քանդվում է եղբայրներ, քույրեր, դրա համար անօրենությամբ շինելով քանդվում է, բայց Հիսուս ասում է, առաջվա սերը ձգել ես։ Այն խոսքը, որ ուղարկում եմ քո մեջ, տեղ տուր այդ խոսքին, որ այդ խոսքը կառուցի քո մեջ քրիստոնեական կյանքը։ Այո, ես զորություն ու կարողություն չունեմ, բայց չէ որ Քրիստոսի ավետարանն է մեր զորությունը ամեն հավատացյալի փրկության համար։ Երբ որ Աստծո խոսքը գալիս է, ընդունիր այդ խոսքը, սիրելի քրիստոնյա, եւ այդ խոսքը քո մեջ իր գործը կկատարի։ Քո մեջից կմաքրի ամեն անօրենություն, ամեն անմաքրություն դուրս կհանի մեր միջից եւ կվերականգնի առաջվա սերը։ Այն սերը կգա այդ խոսքի միջոցով, որ Հայրը շնորհում է մարդկանց։ Տեսեք ինչպիսի սեր շնորհեց Հայրը, որ մենք Աստծո որդիներ կոչվենք։ Աստծո խոսքը չընդունել նշանակում է մերժել բանը Աստծո։ Աստծո խոսքը ընդունել նշանակում է ընդունել բանն Աստծո եւ կենաց բանը գալով մեր հոգու մեջ։ Երբ որ դու հիմա ընդունում ես այս խոսքը, Հիսուսը քո մեջ է գալիս, տեղ տուր թող նա բնակվի քո հոգու մեջ։ Սուրբ Հոգին հայտնություններ չի տալիս, որ մենք հիանանք քարոզներով։ Սուրբ Հոգին հայտնություն տալիս է, որ նրա խոսքի զորությունը գա եւ բան Աստծո ազատագրություն անի անօրենությունից Հիսուսի անունով։ Եթե ես ու դու կարիք ունենք սրա, մեր սրտերը բացենք ու ասենք Տեր, ազատիր մեզի անօրենությունից։ Քո առաջվա սերը լցրու մեր մեջ։ Եկն այն սերը, որ մեր կյանքը բխի սիրուց, որպեսզի հավատքը բխի սիրուց եւ հավատքը ի գործ դրվի սիրուց, հավատքը որ սիրով ի գործ դրվի, հավատքը որ սիրուց ի գործ կդրվի։ Եղբայրներ, քույրեր, Սուրբ Հոգին ուզում է ազատագրի մեզ, Սուրբ Հոգին ուզում է ազատ անի եւ ասում է որտեղ որ Տիրոջ Հոգին է, այնտեղ ազատություն կա։ Աստծո նպատակն է բոլոր կնճիռները հարթելու, խնդիրները լուծելու, վիրավորված սրտերը բժշկելու եւ վիրավորանքը դուրս հանելու եկեղեցուց Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի նրա սերը վերականգնվի մեկը մյուսի նկատմամբ, ընտանիքները առողջանան, ամուսնական հարաբերությունները կարգավորվեն ու շտկվեն, երեխաները առողջ դաստիարակվեն։ Եղբայրներ, քույրեր, Աստծո նպատակն է առողջացնելու եկեղեցուն եւ Աստծո նպատակն է զորություն տալու եկեղեցուն, որովհետեւ մենք բավական է ինչքան ասել ենք տկար ենք, չէ որ մենք ամեն բան կարող ենք մեր զորացնող Քրիստոսով, չէ որ մենք Քրիստոսի զինվորներն ու զորքն ենք եւ սա նրա զորանոցն է, ոչ թե տկարանոցը։ Եղբայրներ, քույրեր, հետեւաբար նայենք նրան, որ իր սիրով հաղթող կլանք ամեն բան ինչպես գրված է, ալելույա իրան։ Աստծո սերը ներկա է բժշկելու մեզի։ Եթե կա հոգուտ մեջ դժվարություն, նեղված ես ինչ որ մեկից, վիրավորված ես ինչ որ մեկից, ներսումդ կա սիրո պակաս, Տիրոջ Հոգին ներկա է, վաղը չէ, մի տարի հետո չէ, հենց հիմա բժշկելու ինձ ու քեզ, ալելույա նրան, այսպիսին է Հիսուս Քրիստոսը, որտեղ նրա Հոգին այնտեղ կա բժշկություն, ուրեմն մեր սրտերը բացենք նրա առաջ եւ Աստծո խոսքը իր բժշկությունը կանի։ Ամեն։